Բարևձեզ։ Բարևձեզ։ Այսօր կկատարեմ Սոնա Ռուբենյանի Աշնան Սերենատ երգը։ Ու այդ աշունը գույներով ինձ կախարդեց, կախարդեց ինձ, սիրտը սիրեն վերցրեց, ու այդ աշունը Սոնան ուշադիր հետևում է, թե ինչպես կերքի ազմիս ազրստեցում է։ Ես պատմություն իմ ու կխնդրեմ նրան, կեզ թողնել կորած երազիմ, դանդաղ մեղ շշուկով։ Սոնայի դեմքից բան չես հասկանա։ Ժուրի դեմքից է չես հասկանա։ Ոտարապ ես բան չես հասկանա։ Դե կարող հասկանեք, որ բան չի լավա։ Այդ աշունը չէ նայեց, այլ եմպս չես, սերս տարավ անհետ։ Ինչ եք լսում առհասարակ։ Տարբեր ոչ երաժշտություններ։ Օրինակ։ Դե մեր շոու բիզնեսից Անդրեասա, որ շոյա շատ սիրում, շատ սիրու շոու։ Հիմա ժյուրիում Անդրեն, ասա Անդրեն։ Բոլորին էլ լսում եմ։ Վայ։ Վայ։ Ինչ ահավորը։ Չէ։ Բոլորին ասելով։ Ո՞նց եք այդքան ահավորություններ լսում։ Չէ, չէ։ Սովորում եք, վոկալ պարապում եք։ Հա։ Հրյացան վոկալ ստուդիան։ Ոնց որ մյուս հավաքական համերգին չգնամ։ Հասմիկ ջան, ուրիշ լավ պայծառ պոզիտիվ երգ չկա աշխարհում։ Մեկ էլ Սերգեյ Դանելյանն չի սիրում։ Էս ինչի՞ տարիքի դա։ Երկա երգում է։ Հասկացանք, հայկական շոու բիզնես եք սիրում։ Ես չնայած համարում դա իմ խորին համոզմունքն է, որ հայկական շոու բիզնես գոյություն չունի։ Երկարվեստ միգուցե, բայց ոչ շոու բիզնես, որտեվ կամ շոու է, կամ բիզնես։ Դա արդեն գլում եմ ես, դու արդեն անդրեդ պրոբլեմներ ես ունենան։ Ուրեմն ասեմ, որ կային տարիներ, որ կար և շոու, և բիզնես։ Եվ ես շատ ուրախ եմ, որ ես այդ ներկայացուցիչներից եմ եղել, որ վայելել է այդ ոսկե դարը Հայաստանում։ Ոսկե ամիսը, որ դու դարը շատ կարիք։ Չէ, ամիս ջան։
Դա այնքան երկար էր թվում, ամիս չէր, դա միջալուց առաջ տիգրամետի ժամանակ էր, դա այսօր տարիներ էր, այսօր խաչքար է, հայկական շոու բիզնեսի դա եղել է տարիներ, գլուվը լավն էլ է, ուրախ եմ, ողջունում եմ քեզ, որ ընտրել ես հայկական երգ, որտեղ սա վերջո անգլիայի կամ ամերիկայի X-ֆակտորը, չսա Հայաստանի X-ֆակտորն է։ Ապրես Ամերջան։ Ուխ, գլոմովի պորտը տեղը դրեց։ Չէ։ Եվ ես կողմ եմ, որ մեր կատարողները երգեն հայերեն։ Եվ քանի որ մենք վերջերս ունեցանք այս շատ գեղեցիկ երգը Սոնայի կատարման, որը հաղթեց մեր պրեմիերա առաջին նախագծում։ Ես էլ Անդրեի հետ համաձայն եմ, շատ կուզեի, որ մեր երիտասարդները երգեին հայկական երգեր, բայց մենք ո կրակը չենք ընկել, որ մեծամասնությունը լացացնող երգեր են, ուրախներն են ռաբիս։ Դրա համար պետք է արանքը գտնենք, երբ որ ասում ենք աշխուժ երգ, եթե կարող եք գտնել հայկական այնց աշխուժ երգ, որ ձեր տարիքին համապատասխանի, ու չնեղվենք, երգեք ուրախ կլինեն, բայց եթե չկա, չենք նեղվում, երբ որ երգում եք անգլալեզու։ Կուզեի քեզ տեսնել 16։ Դες մի անգամից նեղվեց, կան ուրախ երգեր, ինք ուղակի չի լսել։ Okay. Օրինակ վերջերս Անդրեի նոր ձայնասկավառակը եկավ։ Այո։ Ճիշտ է։ Ինձ ուղարկին չեք տվել ձայնասկավառակը։ Էտամ ի՞նչ անեմ, որ չեք լսելու։ Ամեն դեպքում Հասմիկ ջան, իրականությունից շատ անկում չգնան։ Գեղեցիկ երգում ես։ Ձայնդ շատ վարժ չէր, կամ ես երգում երևի դուժեց, որովհետև երգը բարդ է եւ երգը կարծում եմ, որ շատ-շատ գեղեցիկ հնչում է մենակ Սոնայի շուրթերից եւ դա նրա ունակությունն է եւ տաղանդի եւ շնորհքի շնորհակալություն, ասենք, այդ կողմից։ Իսկ դու ավելի քո տարիքին համապատասխան եւ քո հնարավորություններին համապատասխան երգով հույսով եմ կներկայանաս, եթե հնարավորություն ունես։ Ես ուզում եմ ասել մի վճիռը, ես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Ջան, Անդրե ջան, քեզ տեսնեմ։ Ես նույնպես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Եթե դեմ չեք լինի, ես էլ կասեմ այո։ Մենք դեմ ենք կենսաթոշակայինին։ Ինձ թվում է Հասմիկը իր կարևոր այոները ստացավ, բայց ես էլ եմ ասում այո։ Շնորհակալություն։